Պատրաստվում եք ամանորին եւ անպայման մտածում եք խոզի բուտ, իհարկե անհրաժեշտ է, իհարկե շատ օգտակար է, երբ այն համեմում եք սխտորով, համեմունքներով, ձեր ձեռքով պատրաստված եւ սիրով, իհարկե ասեմ, անպայման այն պետք է համեմել բանջարեղենի հետ, որովհետև բանջարեղենը շատ առողջարար է, վիտամիններով հարուստ, միսը սպիտակուցներով, որը էներգիա է տալիս ձեր ամբողջ օրգանիզմին, նաև մկանները ավելի պիրկ է պահում։ Իսկ ամենակարևորը տաքուկ, ընտիր, ընտանեկան մթնոլորտում պետք է խմեք անթառամի թեյ, որը ձեզ կջերմացնի, կդարձնի անթառամ ձեր ամբողջ ընտանիքի անդամների հետ, իսկ եթե այն սիրով է պատրաստված, միևնույն է, յուրաքանչյուր ընտանիքի անդամի համար օգտակար է։ Սիրում եմ ձեզ։